Բարի երեկո, ժողովուրդ ջան, բարի ուշ ժամ, սիրելի հարազատներ։ Եվ կուզեի շնորհավորել այդ մեր վերադարձներին, առողջություն, հաջողություն, բայց մի նոր հաղորդում տեսա, Գևորգ Սուջան ջան, ցավդ տանեմ, դու հերոս ես մեր համար, մեր ազգի համար։ Եթե ուզում ես հերոս մնաս, դու մի մտի էֆիր։ Չէ, քո հետ զբաղվել են կամ արդեն տեղի բաները, որ դու դի խոսաս։ Հերոսը իամա չի պատմում այդ ամեն ինչը։ Մենք գիտենք, որ դու էլ չասես, դու լամ թեթև ես պատմում։ Մենք գիտենք պլիների հետ ինչ ա կատարվում այնտեղ։ Սիրելի եղբայր, սիրելի, ցավդ տանեմ։ Դեռ տեղ չասած, քո ուղեղը արդեն ինչ-որ մեկը լվացել ա։ Դա պատիվ չի բերում ոչ քո հերոսության համար, ոչ մեր հայրենիքի համար։ Թող քո տեղը քո փոխարեն խոսան ուրիշը։ Իսկ եթե դու էֆիր ես մտնում, եթե մի անգամ էլ լսեմ, ոչ թե ես քեզ կասեմ հերոս, այլ կհամարեմ դավաճան, այլ լրտես, կամ ես իմ շպիոն ուղարկված։ Անգաժի տող արա, եղբայր, ոչ բոլորդ եք հերոս, բայց քանի որ էս բանը, ես հլամ քեզ հերոս, եթե մի անգամ էլ լսեմ, դու մտնես էֆիրու և սկսես կյանքդ պատմես, դու երբեք հայության մեջ հերոս չես մնա, դու կդառնաս շպիոն և քեզ կհեղինակազրկես։ Սկամ է ինձանից քեզ խորհուրդ։